Հունիսի 17-ին Հարսնաքարում տեղի ունեցած միջադեպի հետևանքով Վահե Ավետյանի մահվանը քաղաքական հնչերանգ տալը անընդունելի է Կրթության և գիտության նախարար Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի համար։ Քաղաքականացման փորձերը ամբողջությամբ բարոյազրկում են մեր բարոյական ցասումը։ Լրագրողների և Արմեն Աշոտյանի հանդիպման այսօրվա հիմնական առիթը օրերս Կազանում տեղի ունեցած Եվրասիական միության ստեղծմանը նվիրված կլոր սեղաններ։ ՀՀԿ փոխնախագահի կարծիքով Կազանում քննարկված հարցադրումները ավելի կհստակեցվեն Երևանում աշնանը և պարզ կդառնա, թե ԱՊՀ որ երկրներն են հատկապես ներգրավելու Եվրասիական միության մեջ։ Եր նպատակը մեկն է՝ ստեղծել կուսակցական համապատասխան կառույց, որը կլրացնի այսօր գոյություն ունեցող բացը քաղաքական ուժերի, քաղաքական էլիտաների շփման համար։ Պարոն Աշոտյանի կարծիքով արտաքին կապերի ընդլայնումը նպատակ ունի ներմուծել կուսակցական աշխատանքի լավագույն փորձը, ինչպես նաև հնարավորություն կտա միջազգային կառույցներից բարձրաձայնել քաղաքական օրակարգում եղած հարցեր, իսկ մինչև տարեվերջ համագործակցության նոր հորիզոններ կբացվեն Չինաստանի հետ։ Նաև քրթական դրսևորումներ կան այդ համագործակցության մեջ, հատկապես Հայաստանում Չինաների խորացված ուսուցման դպրոց բացելու ուղղությամբ տարվում են աշխատանքներ։ Նախարարն ընդգծեց նաև, որ իրենց այս կամ այն երկրի հետ համագործակցելու միակ խթանը Հայաստանի շահն է։ Գործընկերների սահմանափակում ըստ աշխարհ քաղաքական ճաշակի մենք չունենք։ Արմեն Աշոտյանն այսօր նաև տեղեկացրեց, որ օգոստոսի 24-ից 26-ին Ստեփանակերտում ծրագրվում է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի խորհրդարանական 9 քաղաքական կուսակցությունների առաջին կլոր սեղանը։ Ռուզանա Ոսկանյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։